Ես եթե թույլ կտաք մեկ հարցել ուղղեմ պարոն Գալստյանի և Հակերի գործընկերներ ձեզ եմ փոխանցելու հարցերի իրավունքը, ներողություն եմ խնդրում։ Պարոն Գալստյան, հիմա երբ որ տոկոսադրույքը մեր մոտ վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրանում էր խորհրդի որոշմամբ, բնականաբար դրան նաև հետևեց պետական պարտատոմսերի տոկոսադրույքի աճը, հետո դրան հետևեց լողացող տոկոսադրույքով օրինակ հիփոթեքային վարկերի աճը։ Հիմա վերջին եռամսյակում արդեն պարզ է, որ 11.8 առաջին եռամսյակի համար 11.8-ից իջավ 18, այսինքն 1%-ային կետով նվազեց։ Դուք ունեք դիտարկումներ, օրինակ լողացել են տոկոսադրույքները դեպի վերև, հետ իջել են, թե մնացել են վերևում, սա մեկ, և երկրորդ հարցից հետևյալն է, երբ որ մենք անկանխի գործառնությունների մասին օրենքն էինք քննարկում, կենտրոնական բանկի գործընկերները, խորհրդի անդամները ազգային ժողովին ամբիոնից և հանձնաժողովի նիստում մշտապես մեզ հավաստիացնում էին, որ օրենքի նախագծի ընդունման արդյունքում որոշակի ժամանակ անց, օրինակ, ծառայությունները կդառնան ավելի մատչելի, ավելի հասանելի, ավելի էժան, բայց իրականում այդպես չի տեղի ունեցել, ընդհակառակը մի շարք ծառայություններ դարձել են ավելի թանկ, ավելի ոչ մատչելի, բայց ես օրինակ մեկ դրվագով ուզում եմ ձեզանից այս հարցի պատասխան տալ։ Հիշում եք, օրինակ բիզնեսը, այն որ ասում ենք վիզայի, մաստերի և մյուս կարտատեսակների համար միջնորդավճարը վճարում այդ ծառայությունների համար, օրինակ ունեք դիտարկում, նվազել են, եթե նվազել են, ինչքան են նվազել, և եթե չեն նվազել, ինչու չեն նվազել, որովհետև ազգային ժողովին կենտրոնական բանկը հավաստիացնում էր, որ տեղի ունենալու ծառայությունների էժանացում, կոնկրետ օրինակ այդ ուղղությամբ շատ հստակ ասվում էր, որ ծավալները կավելանա, դա կբերի տոկոսների իջեցման։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Պապրան, վարկային տոկոսները դեռ չեն իջել, ու գիտեք, որ կենտրոնական բանկի տոկոսադրույքի վերաբերյալ որոշումները իրանք ժամանակային լագով են ազդում։ Ու եթե դուք նայեք, մենք տոկոսադրույքը 4.25-ից իրա ներքևի կետում բարձրացրել ենք մինչև 10.75 իրա պիկը, բայց որևէ վարկային տոկոս երկրում 6%-ի չափով չի աճել, վարկային տոկոսների աճը եղել է շատ ավելի մեղմ, քան կենտրոնական բանկի կողմից վերաֆինանսավորման տոկոսադրույքի խստացումը, որովհետև 22 թվականի բարենպաստ տնտեսական իրավիճակը, որը հիմնականում արտաքին պահանջարկով էր պայմանավորված, և այն միջոցները, որ բանկերը աշխատել են 22 թվականին, դրա մոտ 80%-ը եղել է ոչ ռեզիդենտների հաշվին, ու այդ հավելյալ եկամուտների աշխատելը թույլատով է բանկերին չխստացնել տոկոսադրույքները վարկային ենքան, ինչքան որ մեր քաղաքականության տոկոսադրույքն է խստացվել։ Ժամանակային լագով իրենք ազդել են տոկոսների, մեր որոշումը ազդել է վարկային տոկոսների վրա, մասնավորապես հիփոթեքային վարկերի տոկոսների վրա, բայց նաև ժամանակային լագ է պետք, որպեսզի մեր տոկոսադրույքի հլը որ չնչին նվազեցումը, որովհետև 6% բարձրացրել ենք, ընդամենը 1.25 հիմա հետ ենք բերել, ինքը որոշակի ազդեցություն կարող է ունենալ։ Մի բան ավելացնեմ պետական պարտատոմսերի հետ կապված, որը հետաքրքիր ֆենոմեն է, մենք երրորդ եռամսյակում տեսանք պետական պարտատոմսերի որոշակի նվազում, բայց նաև հետո տեսանք, որ տոկոսադրույքները որոշակիորեն գնացին վերև սեպտեմբերից սկսած, այդտեղ պետք է հասկանանք, թե շուկայի մասնակիցները ինչ ռիսկեր են տեսնում, որովհետև կենտրոնական բանկը տոկոսադրույքը իջացնում է, բայց պետական պարտատոմսերի եկամտաբերությունը գնաց վերև սեպտեմբերին, այսինքն այդտեղ պետք է ուշադիր լինենք։ Ինչ վերաբերվում է քարտային վճարումների սակագներին, մենք գիտենք, որ այդտեղ էլ մրցակցության հետ կապված մենք որոշակի դիտարկումներ ունենք, ու ձեզ հետ արդեն պայմանավորվել ենք, որ ձեր վերլուծությունը կվերցնենք, մենք էլ մեր վերլուծությունն ենք անելու, ես մասն չէի ուզի ինչ-որ թվեր ասել, բայց երկու վերլուծությունների համադրման արդյունքում մենք կարծում ենք, որ կարող ենք ձեզ հետ արդեն փաստարկված
խոսել ինչա տեղի ունեցել ամեն քարտային պրոդուկտի եւ ամեն տիպի վճարման հետ։ Ուղղակի մի բան նշեմ, որ անկանխիկի օրենքի իրագործման համար բանկերից երկուսը, որոնք որ իրանց վրա վերցրեցին այդ բեռը ամբողջ Հայաստանի բնակավայրերում տեղադրել պոստերմինալներ, որպեսզի մենք չունենանք բնակավայր, որ մարդիկ անկանխիկ չանեն, դրա համար մոտարապես 5 միլիոն դոլարի ներդրում են արել, ու մեր հաշվարկներով, որը որ մենք պարբերաբար իրականացնում ենք, որպեսզի հասկանանք այդ ծախսատարության կետին հասել ենք, ծախսածածկման կետին հասել ենք, թե ոչ, մեր դիտարկումներով դեռ ծախսածածկման կետին չենք հասել, որովհետև չնայած բանկերի կողմից պոստերմինալները տեղադրվել են, բայց ունենք բնակավայրեր, որտեղ այդ պոստերմինալներով իրականացված գործարքները զրո են։ Այսինքն բանկերը ծախսը արել են, տվել են խանութի տիրոջը, պոստերմինալը, խանութներում գործարքների թիվը զրո է այդ պոստերմինալով։ Ու այդ ամեն ինչը պիտի համադրվի, որպեսզի հասկանանք ծախսածածկման կետը որտեղ է։ Մենք ակնկալում ենք իհարկե, որ որոշակիորեն նաև ժամանակի ընթացքում մրցակցության աճի հաշվին եւ երբ որ ընդհանուր տարածումն էլ ավելի մեծ լինի, մենք ունենանք որոշակի տոկոսադրույքների նվազում, բայց երբ որ վերլուծությունը կանենք, ավելի փաստարկված կխոսենք, ավելի փաստարկված կներկայացնենք։ Շնորհակալ եմ։ Չէ, իրականում հիմա տեսեք, ասենք երեք հատ բանկի տվյալ կամոտես, ասենք քարտի սպասարկման վճարը, օրինակ Visa Classic, մեկի դեպքում աճելա 30%, օրենքի ընդունելուց հետո, մյուսի դեպքում աճելա 20%-ով, երրորդի դեպքում աճելա 100%-ով, օրինակ։ Սա ինչ է, այս 20 նշանակում է, որ այս բանկերը նախկինում գնում խնդրում էին, որ գործատուները իրենց աշխատողների աշխատավարձը, օրինակ, կամ աշխատողը իր աշխատավարձը ստանալ իրենց մոտով։ Հիմա մեր օրենքը ընդունելուց հետո իրենք արդեն գիտեն, որ պետք է ուզած չուզած մեկի մոտ գնան, դրել են գները բարձրացրել են։ Սա իմ կարծիքով անթույլատրելի է, եւ բանկային համակարգի գերշահույթները նաեւ սենց բաներով են պայմանավորված, երբ որ օրինակ X բանկը, ես նամուններ չեմ տալիս, թուղթը իմ ձեռքում է, ասենք աշխատողի աշխատավարձի վրա 3% ենթադրենք, օրինակ փող էր տալիս, որ մնացորդի վրա լիներ, հիմա հերիքի 3%-ը հանել է, զրո է դարձրել, միած հաշվի սպասարկման վճարը մտցրել 1500 դրամ, մի քարտի գինը բարձրացրել է, քարտի սպասարկման գինը, SMS-ի համար փող է ուզում, օրական էլ այն ժամանակ 500 000 դրամ կանխիկացման հնարավորություն կա, հիմա դրել է 100 000 դրամ, դա այստում է բարձր տոկոսադրույք։ Արդյունքում ասենք օրինակ այդ նույն քաղաքացին ամեն ամիս մի քանի 1000 դրամ ավել փող է ծախսում։ Սա ես կարծում եմ, որ անթույլատրել է, եւ ազգային ժողովի կամքը այդ օրենքը ընդունելուց վստահաբար դա չի եղել։ Եվ եթե սա չի վերանայվելու բանկային համակարգի կողմից, ես նաև պայմանավորվածություն ունեմ, առաջիկա օրերին հանդիպելու եմ բանկերի միության նորընտրի նախագահի հետ, եւ ես հարցնել եմ երկնարկելու իր հետ, որովհետեւ սա կարծում եմ այս հարցերը մեզ համար, մեր օրենսդրի կամքը այդպեսին չի եղել, հաստատ այս օրենքը ընդունելուց։ Պապան, որպեսզի դրվագներով չխոսենք, մի բանկ, մի պրոդուկտ, բան, ես ասում եմ, եթե վերլուծությունը կա ամբողջական համակարգով, որը դուք աստիկ ունեք, խնդրում եմ, այդ վերլուծությունը կտաք մեզ, մենք ձեր վերլուծությանը զուգահեռ կներկայացնենք ձեզ վերլուծությունը, արդեն փաստարկված համակարգով կխոսենք, որովհետև եթե մի բանկ, մի պրոդուկտ անում, այդ չի նշանակում համակարգ։ Եթե դա համատարած երևույթ է, այսինքն մենք տեսնում ենք, որ բանկային համակարգը 18 բանկերով է գնացել այդ քայլին, ու ինքը հակամրցակցության պայմանավորվածության հարց է, այդ դեպքում բնականաբար պատասխան շատ ավելի կոշտ կլինի, քան ավելին ասեմ, այստեղ չեմ ասում մի բանկ, ասում եմ վերլուծությունը բոլոր բանկերով, որը որ դուք ունեք, ինձ ասցի կարել եք վերլուծել։ Ասեմ դες, այստեղ ունենք բանկեր, որոնք այսպես ասած չակերտավոր բարեխիղճ են, այսինքն այդ տվյալները ուզել են, տվել ենք, կամ բանկեր, որոնք որ չեն տվել, այսինքն այդ ավելի վատ։ Եվ սա իհարկե վերաբերմունք է ձևավորում, բնականաբար հասարակության կողմից բանկերի նկատմամբ եւ ազգային ժողովի կողմից այդ բանկերի նկատմամբ։ Սա վերաբերմունք է, որ ազգային ժողովը ասում է, ուզում փաստարկել, որ սակայն փոփոխություն ես դու արել եւ տվյալ չեն տալիս մեզ։ Այդ էլ
Կվերցնենք, գնանք դրա, քան դեռ վերլուծումը ձեր կողմից չեմ ստացել։ Շատ լավ։ Չեմ ուզում ինչ-որ բան խոսեմ, բայց ուզում եմ մի բան էլ նշեմ, մեր այնօրվա մի հատ փոքր վերլուծություն, որ անընդհատ բանկային համակարգից ենք խոսում։ Հայաստանի միջին բանկը վճարել է անցած տարվա համար ավելի շատ հարկ, միջին բանկը, ոչ թե մեծ, առանց անունների, քան բոլոր շինարարական ընկերությունները 1000 հարկատուների մեջ մտնող։ Լավ, խնդիր է, Այսինքն, եթե նայում ենք մասնավոր հատվածը, պիտի հասկանանք, ով է գործում բաց թափանցիկ հատվածում, ում գնագոյացումն է բաց թափանցիկ, ով է անցնում միջազգային աուդիտ, ով ունի կապիտալ, ով ինչքան հարկ է վճարում այս երկրում։ Ես դա շատ լավ գիտեմ, եւ առավել եւս, երբ որ ամբրանը, երբ որ մենք քննարկումներ ենք ունենում, այդ քննարկումների ընթացքում դες անուղակի հենց իրենք կառուցապատողները բազմաթիվ հարցեր, այդպես ասած, բարձրացրեցին, որ այդպես մեր համար շատ զարմանալի էր։ Օրինակ, դա պետք է նայել էլի, երբ որ գալիս են, օրինակ, քննարկման ժամանակ դե ասում են գոնե 50% դրեք, որովհետեւ 50%-ն է մեր հարկերը եւ ծախսերը շինարարության։ Այսինքն մենք մտածում ենք դեռ 20%, 10%, 5%, իրանք էին ասում, դե գոնե 50% դրեք։ Դե պարզ է, ինչա կատարվում, իհարկե։ Եվ